Կլինի Դաշնակցությունից ներքին փաստաթուղթ հրապարակել պահանջելուց առաջ Նիկոլ Փաշինյանի SMS-ները հրապարակեք անկախ մարմիններին գրված։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում անկախ մարմինների ղեկավարներին, որից հետո հրաժարականներ են լինում։ Ի՞նչ է տեղի ունենում, ժողովուրդ ջան, քննարկում ենք անկախ սահմանադրական մարմնի անդամի սահմանադրական նորմը խախտելու հանգամանքը, այդ մենք չենք ասում, վատ ընդդիմությունը, Դաշնակցությունը չի ասում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եզրակացություն է տվել, որ խախտումը եղել է, բայց այս քննարկումը վերածվել է իսկականից հակադաշնակցական արշավի, ինչպես ասում են, ԱԺ-ում թևածում է հակադաշնակցական մաղձը։ Բանը հասավ այնտեղ, որ Արծվիկ Մինասյանը ասում է, էս ինչ մաղձ եք թափում, էս ինչքան մաղձ կա ձեր մեջ, ամբողջը թափեցիք։ Ռուբեն Ռուբինյանը ասում է, չէ, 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 ամբողջը չեմ թափել, էլի կա իմ մեջ։ Ես անհանգիստ եմ մեր փոխխոսնակի էս նյարդային համակարգով ոնց է գնում բանակցությունների, ընդհանրապես ձեր վարքագիծը որ տեսնում եմ, վախենում եմ Շատ հանգիստ, տիկին Վարդանյան։ Ընդհանրապես ինչքան դուք մի քիչ շատ եք շփվում ձեր թուրք կոլեգաների հետ, այնքան այդ հակադաշնակցական մաղձը շատանում է, մի քիչ զգուշ չտաք ձեզ մի վնաս տաք։ Հիմա ես կանադառնամ անպայման Դաշնակցության մեղադրանքներից գոնե մի քանիսին, բայց Հակոբ Հակոբյան, խնդիրը հակադաշնակցական հայտարարությունները չեն։ Խնդիրը ձեր լավ կամ վատ թարգմանիչ լինելը չի։ Հարգանք ձեր ստեղծագործական կյանքին, թարգմանություններին եւ մնացած ամեն ինչին։ Խնդիրը այն է, որ դուք վերածվել եք պարզ պրոպագանդիստական գործիքի։ Ուզում եք դրանում համոզվել։ Համոզվենք։ Ասում են, քաղաքացիները չեն կարողանում գտնել, այդ ինչ արտահայտություններ է արել Հակոբ Մովսեսը։ Հիմա Հակոբ Հակոբյանը ունենալով սահմանափակում, ասում է, Դաշնակցությունը շրջաբերական է տարածել, ասել է, դե լավ, դե ինչ պետություն, ինչ բան։ Կարա՞ք այս խոսքերի ապացույց ներկայացնեք։ Դուք կարա՞ք սրա համար պատասխան տաք։ Դուք սրա համար կարող եք, ասենք լավ, քաղաքական թիմը վերցրել է իր քարոզչական պրոպագանդան, առաջ է գնում։ Դուք Ռուբեն Ռուբինյանն եք, Վահագն Ալեքսանյանի օգնականն եք, ասենք իրանց ասածը, որ կրկնում եք, պատասխանատվություն զգում եք, թե չէ։ Թե դա անպատասխանատվության արշավի մեջ դուք էլ մի հատ զինվորն եք այդտեղ։ Այն մնացած մեղադրանքները, մեր պատմական դժվարությունների մեջ Դաշնակցության մեղքը շատ մեծ է, Դաշնակցությունը իր գաղափարախոսությունը պիտի փոխի, վտանգավոր է իրավիճակի համար մահ կամ ազատությունը։ Լավ, Դաշնակցությունն է, ասենք, այս ամեն ինչը վերածվեց, որ Դաշնակցության դեմ ա եղել, դրա համար էլ հայց են ներկայացրել, անգամ հասավ այնտեղ, որ շահերի բախում կա։ Այսինքն, եթե քաղաքացին, օրինակ, կամ որևէ սուբյեկտ իր իրավունքները պաշտպանում է տրված գործիքակազմով, դա շահերի բախում է։ Հիմա Դաշնակցությունը հասկացանք, եկեղեցուն ինչի եք կպել տենց։ Վեհափառի հրաժարականի պահանջը ձեր մոտ ե՞րբ հասունացավ մշակութային գործունեության շրջանակներում, երբ որ Նիկոլ Փաշինյանը դրա մասին խոսեց։ Ինչը, այսինքն, պարտադիր Նիկոլ Փաշինյանը պիտի խոսի, դուք դա պիտի հիմնավորեք, հետո ասեք քաղաքական չեզոքություն եմ պահպանում։ Մեր եկեղեցին զբաղված է եղել մեռել թաղելով եւ դրանով հպարտանալով։ Այս մտքի գոհարները ձեր մոտ ո՞նց ծնվեցին։ Պարտադիր Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավին զուգահեռ չէր կարող դրանից առաջ լինել։ Այ եկեղեցու խնդիրները ձեզ ավելի այլ ժամանակում չէին անհանգստացնի։ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու կաթողիկոսը իմ կարծիքով պետք է հրաժարական տա։ Փաշինյանը ասում է, անկախ սահմանադրական մարմնի անդամը կրկնում է։ Չէ, չէ, քարոզչական թեզերի սպասարկում չկա։ Ձեզ բանավեճի են հրավիրում, որպես կողմ ՀՄԵԿ-ի եթերում իշխանական թեզերը պաշտպանելու։ Հիմա այստեղ խախտվել է դրույթը չեզոքության, թե չի խախտվել։ Ու որ մեր քաղաքացիների համար պարզ լինի, մենք այստեղ ինչ ենք վիճարկում։ Սիրելի քաղաքացիներ, ես վստահ եմ, որ դուք մի դետալ բաց եք թողել։ Դուք բաց եք թողել, որ այս ամենի համար Հակոբ Մովսեսը այս 4 տարի, ես հաշվեցի, շուրջ 30 միլիոն դրամ եք ստացել պետությունից։ Այսինքն մեր քաղաքացին գիտի, որ ինքը Հակոբ Մովսեսը իր հարկերից այս գործունեությունն է ծավալում։ Համաձայն է դրա հետ։ Համաձայն է։ Դրա համար եք դուք ընտրվել։ Գնացեք ՔՊ ցանկ, աշխատավարձը նույնն է։ Ազատորեն, առանց որևէ սահմանափակման այդ գործունեությունը ծավալեք։ Էդ է խնդիրը։ Խնդիրն այն է, որ դուք սահմանադրական նորմ եք խախտել։ Արման Եղոյանը ասում է, դուք որ իշխանություն լինեիք, Հակոբ Մովսեսը նման արտահայտություններ աներ, դուք իրան դրա համար այս նույն սխեման կգործարկեր։ Պարոն Եղոյան, մենք որ իշխանություն լինեինք, Հակոբ Մովսեսը նման արտահայտություններ չէր անի, ես ձեզ վստահեցնում եմ։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Հիմա այս ամենի ու ասում է, նախկինում սենց վատ բաներ կային, ես քննարկումը վկայում է ժողովրդավարության մասին, ինստիտուտների կայացման, դուք ասում է, օրինակ տեսել եք, որ մենք կանչենք, որովհետև հակա-ՔՊ-ական հայտարարություն են արել, այսպիսի քննարկում կազմակերպենք։ Չէ, դուք ալարում եք երևի կազմակերպեք, SMS եք գրում։ Ձեր ժողովրդավարության, ձեր ներսում ժողովրդավարության մակարդակի վկայությունը Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանն են, հասկանում եք, որոնք հանդգնել են ինչ որ անհամաձայնություն արտահայտել։ Հիմա պարոն Հովիկ Հակոբ Աղազարյանին Հակոբյան, դուք եք Դաշնակցությունից հեռացրել։ Ձեր, պարոն Հակոբ Հակոբյան, գիտեք, դուք թաքնվում եք մտավորականի, գրողի, այսպես բանի տակ, կերպարի տակ, ձեզ քննադատում ենք, ասում ենք սահմանադրական նորմ եք խախտել, փաստում են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ասում է, գիտեք ինչ լավ գրող է, ոնց եք համարձակվում քննադատել, ինչ լավ թարգմանիչ է։ Հանձնաժողովի նախագահ են ընտրում, ասում են կոմպետենտ չի, հարցերին չի կարողանում պատասխանել, ասում է, գիտեք քանի անգուր գիշեր եմ անցկացրել։ Հիմա ձեր նույն ձեր պատասխաններն են, ինչ կապ ունի։ Կներեք, ինչ կապ ունի։ Օրինակ, ձեզ մեր հասարակությանը մտահոգող այլ հարցեր չկան, որ դուք անդրադառնայիք, բացի Նիկոլ Փաշինյանի թեզերից։ Երկու-երեք բան հուշեմ, որ օրինակ իմ կարծիքով գրողի ու մտավորականի նուրբ եւ զգայուն հոգին պիտի խիստ փոթորկեր։ Օրինակ Սոնա Մնացականյանին հիշում եք։ Գիտեք ինչ ա եղել իր դատավարությանը հղի կնոջ սպանության դեպքով։ Գիտեք, որ ձգձգվում է, որովհետև ապրիլին 2027-ի վաղեմության ժամկետը լրանում է եւ ձգձգվում է այնքան դիտավորյալ այդ դատավարությունը, որ մեղավորը ազատ արձակվի, որը մի օր էլ չի պատժվել, չնայած դատավճիռ կա։ Ձեզ դա կարող է հուզեր, թե չէ։ Ձեզ 700%-ի չափ թմրադեղերի ապօրինի շրջանառությունը որպես գրող, մտավորական, թարգմանիչ կարող է ավելի հուզեր, քան Դաշնակցության պատմությունը։ Թե չէ, դրանք խնդիրներ են, որ ձեզ հենց մտասևեռումը Դաշնակցության նկատմամբ։ Հենց Դաշնակցությանը պետք է անդրադառնալ, որովհետև ՔՊ-ն ա տենց որոշել։ ՔՊ-ն անդրադառնում է, բայց դուք ինչի էս ամեն ինչից հետ մնաք։ Հիմա գանք բան, իրականում Դաշնակցության նկատմամբ այս արշավին հնչեցրած թեզերին։ Գիտեք, դուք մեզ չեք ներում ընդամենը ձեր հակապատկերը լինելու համար։ Ոչ մի ուրիշ խնդիր չկա։ Դուք մեզ չեք ներում ձեր հակապատկերը լինելու համար։ Այո, այո, երդվում ենք, մենք երդվում ենք, այո, ունենք արժեհամակարգ, այո, այո, մենք կարծում ենք, որ անհատը կարևորագույն արժեք է, բայց հասարակությունը անհատից ավելի բարձր է որպես ամբողջություն եւ հավաքականություն։ Այո, մենք կարծում ենք, որ պետությունը, անկախությունը նպատակ պետք է ունենան, եւ դա ազգի հարատևության ապահովումն ու ինքնության պաշտպանությունն է։ Մենք չենք ներում, որ անձնակենտրոն ու անձնապաշտ չենք։ Որևէ մեկի նկար, ասում Դաշնակցության առաջնորդների նկար չի, բանը, չեմ հիշում ով է, որովհետեւ ձեր նման անձնապաշտ չենք, որևէ մեկի նկարը չենք դնում, բանը, մեր հետևը ու բաներ, պարտադիր լայվեր այդ ֆոնին անում։ Դրա համար եք ընդամենը չեք ներում։ Ասում է ինքնահայեցողություն դուք չունեք։ Ռուբեն Ռուբինյանը ամեն անգամ նենց ասենց բանը երեսով տալիս երիտթուրքերի այդ համագործակցությունը, ոնց որ նախ դա ձեր համար խնդիր է, իրականում ինչ գաղափարական դուք հարց ունեք տեղ, բայց Իմ համար երեսպաշտությունն է խնդիր։ Այո, ժողովուրդ, այո, եղել է այդ համագործակցությունը։ Ու հիմա ինչ ասում ենք, այդ ինքնահայեցողության հետևանքով ենք ասում, որ դա այն ճանապարհը, որով դուք հիմա գնում եք, տեղ չի տանելու կամ շատ վատ տեղ է տանելու։ Այո, այդ մեր պատմությունից ենք ասում։ Այո, անցել ենք դրա միջով, փորձել ենք, վատ տեղ ենք գնացել։ Հիմա կարա՞ք այդքանը ընդունեք, թե որովհետև Դաշնակցությունն արել դա պիտի մերժեք, թե որովհետև Դաշնակցության նկատմամբ ատելությունը այնքան մեծ է, որ վերածվել է ամեն արժեքի նկատմամբ ատելության։ Դուք պետությունը չեք, երբ մենք ձեզ քննադատում ենք, մենք պետությանը չենք քննադատում։ Մարիա Կարապետյան, ասում է Արմեն Ռուստամյանը չասեց խաղաղ անհնազանդության, խաղաղ անհնազանդություն բառը։ Քանի անգամ խաղաղ բառ պիտի օգտագործենք, որ մարդկանց չտանեք դատեք։ Քանի 10, 20, ինչքան պիտի օգտագործենք։ Ասում է զորաշարժ բառն է օգտագործել, դա նշանակում է, որ ուզում են մոտ գործեր անել։ Այ տենց էլ կարվում են ձեր քրեական գործերը։ Դրա համար մեր գործընկերները հիմա մեր կողքը նստելու փոխարեն տարբեր աստիճանի կալանքների տակ են։ Այդ զորաշարժից համահայկական ինչ եք տենց վախենում, դա ուժերի մոբիլիզացիան է։ Համահայկական զորաշարժի մեջ ամեն հայ իրան պիտի տեսնի։ Դուք այդ զորաշարժից դուրս եք։ 2020 թվականին համահայկական զորաշարժ է եղել։ Ինչն է ձեզ այդտենց վախեցնում։ Դուք պաթոսի մասին շատ խոսեցիք։ Ավարտեմ այդ պաթոսին անդրադառնալով։ Ավելի պաթետիկ ու չնայած պաթոսի մեջ էս դա զգայականությունն է, որ նորմալ է, որ կարևոր հարցերին զգացմունքով կարող ես մոտենալ, բայց ավելի պաթետիկ ու իրացիոնալ բան, քան իրական Հայաստանի կենացային բանն է, տեքստն է, ես չեմ տեսել։ Դրան անդրադարձել եք, ավելի իրացիոնալ ու ոչ պաթետիկ ու ավելի ռացիոնալ բան, քան պայքարն է, ավելի ռացիոնալ ճանապարհ գոյություն ուղղակի չունի, որովհետև գիտեք, որ կռվում մենք տվեցինք ամենաշատ ու ամենամեծ թվով զոհերը։ Այն կռվում, որը չտվեցինք, որից փաստորեն չմասնակցեցինք, դա հայոց ցեղասպանությունն էր։ Պայքարը ամենակիչ զոհողությունների ճանապարհն է հասնելու ամենամեծ արդյունքների։ Էս ա մեր ու ձեր տարբերությունը։